Շնորհակալ եմ մեծ արգով պարոն վարչապետ, կառավարության հարգարժան անդամներ, հարգարժան գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իմ հարցը վերաբերում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հարգարժան կառավարություն. Ես ուզում եմ որոշ դիտարկումներ անել, հետո ձևակերպել հարցս. Հայաստանի Հանրապետությունը այսօր բավական խոր առևտրատնտեսական բնույթի հարաբերություններ ունի հարևան Իրանի հետ, նաև աշխարհաքաղաքական բնույթի խորացող հարաբերություններ, այն համատեքստում, որ Իրանը լուրջ խնդիրներ ունի արևմուտքի հետ, լուրջ հարաբերություն ունենք արդեն ռազմավարական բնույթի Վրաստանի հետ, այսօրվա այն համատեքստում, որ Վրաստանը որոշակի հակասություններ ունի արևմուտքի հետ, շատ լուրջ առևտրատնտեսական բնույթի հարաբերություններ ունենք ԵԱՏՄ շրջանակներում, որի անկյունաքարային երկիրը Ռուսաստանի Դաշնությունն է, որոշակի խնդիրներ ունենք ՀԱՊԿ շրջանակներում, որի մասին շատ ենք բարձրաձայնել և անհրաժեշտություն չեմ տեսնում հիմա վերստին կրկնելու։ Ստացված բնականոն հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ և Եվրոմիության հետ և հատկապես Եվրոմիության առանձին երկրների հետ, ում հետ նաև ռազմաքաղաքական բնույթի խորացված հարաբերություններ են ձևավորվում և Եվրոմիության հետ լավարկվող հարաբերությունների կարևոր գրավական է նաև վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը։ Ես կարող եմ նշել այո լուրջ, այդ թվում ռազմաքաղաքական հարաբերություններ Հնդկաստանի հետ, լուրջ խորացված հարաբերություններ Չինաստանի հետ և այլն, այլևս շատ չեմ մեկնաբանի, բայց վերջին շրջանում հարգարժան կառավարություն, մեծ արգով վարչապետ, որոշակի շրջանակներից քննադատություն և բավական կոշտ քննադատություն է հնչում այն մասին, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը կոմպլիմենտար չէ, փոխլրացվող չի, միակողմանի է և սա վնասում է մեր արտաքին քաղաքականությանը և մեր շահերին։ Ձեր տեսակետը, հարցս հետևյալն է, ինչպես կմեկնաբանեք այս քննադատությունը։ Շնորհակալ եմ պարոն Թորոսյան հարցի համար և մենք կառավարության ծրագրում և այս ամբյոնից էլ բազմից առիթ ենք ունեցել ասելու, որ կառավարությունը իրականացվում է բալանսավորման և բալանսավորված արտաքին քաղաքականություն։ Իհարկե ես մեկ-մեկ փորձում եմ ասել հավասարակշռման և հավասարակշռված, բայց ոնց որ թե այս տարբերակը ամբողջ իմաստը չի պարունակում, բայց ամեն դեպքում և իսկով ասել, որ ես ինքս եմ ասել, որ Հայաստանի կառավարության վարած քաղաքականությունը կոմպլեմենտար չի, Հայաստանի վարած արտաքին քաղաքականությունը բալանսավորման և բալանսավորված արտաքին քաղաքականություն է, բայց ես ուզում եմ նաև մենք այդտեղ դիտարկենք այլ շերտ ևս, որը վերաբերվում է տարածաշրջանային հարթությանը, որովհետև մենք այնուամենայնիվ տարածաշրջանային մեր գործերը իհարկե դիտարկում ենք ընդհանուր համատեքստում, բայց ինչ-որ առումով նաև առանձին համատեքստում։ Եվ այս առումով ես կհիշեք, թե երբ որ երեք ձևաչափով մեր մասնակցության հարցներ որոշվում և մենք որոշեցինք, որ պետք է մասնակցենք, այդ որոշումը լրջորեն քննադատվեց, բայց ես կարող եմ հիմա արդեն վստահաբար ասել, որ դա շատ ճիշտ որոշում էր, մասնակցել երեք հարթակում քննարկումներին և դա մեր արտաքին քաղաքականության տարածաշրջանային հարթությունն է ընդգծում, Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր հարաբերություններից եզրակացությունը և ընթացիկ զարգացումները բնորոշելու համար ես ուզում եմ ընդգծել մի այսպիսի առանձնահատկություն։ Այդ հարաբերությունները բնականոն են, այսինքն այդ հարաբերությունները իրենք քաղաքական որոշման արդյունք և հետևանք չեն, քաղաքական որոշումն է բնականոնության արդյունք և սա այդքանով այդ հարաբերությունների համատեքստը ընդգծվում և ուժեղանում է և նույնը կարող ենք մենք ասել Վրաստանի հետ մեր հարաբերություններին և մենք նաև մեր քաղաքականությունները ուղված են Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու և Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու, որովհետև էլի ես ուզում եմ մենք ընդգծենք մի բան, մի անգամ ես առիթ ունեցա ասելու, բա մենք ասում ենք, բա այս անվտանգային մեր խնդիրը ոնց ենք լուծելու, ու պտտվում ենք, ասում ենք, դե մեր զինվորը, մեր զինվորը, մեր զինվորը, մենք չենք նկատել, որ մեր անկախության մի մեծ մասում ընթացքում, մենք ինչքան
արտաքին քաղաքականության բերկա դրել ենք զինվորի ուսերին, ինչքան կառավարության բերկա դրել ենք զինվորի, ինչ կա չկա ասել ենք դե զինվորը, դա չի լինում։ Եվ ասել ենք եւ անվտանգության մեր երաշխիքն էլ այն է եղել, բանը կոմպլեմենտարիզմն էլ եղել է անվտանգության մեր երաշխիքը։ Անվտանգության մի հատ մի երաշխիք կա, այդ քաղաքությունն է, որ քո հարևանների հետ բնականոն նորմալ հարաբերություն ունենաս, ուրիշ անվտանգության երաշխիք չկա, որովհետեւ այն երաշխիք շատ խոսվում է նաեւ արտաքին երաշխավորությունների մասին։ Ես ձեզ ուղիղ ասեմ, գոնե այսքանից հետո մենք պետք է դրան չհավատանք, որովհետև եթե մեր անվտանգությունը մենք պետք է երաշխավորենք, բայց ոչ միայն զինվորով ու բանակով, այլ մեր քաղաքականությամբ, մեր տնտեսությամբ, մեր սոցիալ հոգեբանությամբ, մեր խոսացածով, մեր բանով, մեր սադրանքներին տրվել չտրվելու մեր բաներով, մեր հմտություններով եւ կամ հակառակը։ Եվ այդ առումով կարծում եմ, որ մենք ճիշտ ռելսի վրա դրված արտաքին քաղաքականություն ենք վարում։ Եթե ուշադրություն դարձրել եք, մենք չենք մերժում որևէ ուղղությամբ որևէ հարաբերություն, բայց նաև որոշակի ուղություններում զարգացումները ավելի ակտիվ են։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Իմ պատկերացմամբ արտաքին քաղաքականության ոլորտում մեր տարածաշրջանում շատ պետություններ շահեր ունեն, այդ թվում ուժային կենտրոններ, և բնականաբար նրանց կողմից վարվող դիվանագիտությունը սպասարկում է նախ և առաջ իրենց շահերը։ Դիվանագիտության մեջ չկա, իմ պատկերացմամբ, հումանիզմ, մարդասիրություն, կան ուղղակի ուղիղ և չոր շահեր, և մեր հաջողությունը ձեռքբերումը կլինի այն, որ մենք կարողանանք ճիշտ գնահատել մեծերի շահերը և մեր շահը փորձել ամբողջությամբ կամ մասնակի տեղավորել այդ շահերի տիրույթում։ Եվ սա կլինի ընթացիկ գործող այն դիվանագիտությունը, որ վարվում է, որը շատ ավելի լավ է դիվանագիտական ասպեկտի փոխհարաբերությունը, քան մարտադաշտում հրետանային կամ հրթիռային հարաբերությունը։ Պարոն Թորոսյան, ինձ թույլ կտամ մի փոքր չհամաձայնվել ձեր այն պնդման հետ, ասիք դիվանագիտության, թե արտաքին քաղաքականության, թե ինչի մեջ չկա հումանիզմ և մարդասիրություն, ինչի մեջ չկա աստծիկ, դիվանագիտության մեջ չկա կամ արտաքին քաղաքական, ես դեռ այդ համաձայն չեմ, դիվանագիտության մեջ կա և հումանիզմ և մարդասիրություն, բայց ամեն պետություն առաջինը այդ հումանիզմը և մարդասիրությունը իր պարտականությունից ելնելով իր քաղաքացու նկատմամբ, ոչ մեկ իր քաղաքացու նկատմամբ հումանիզմը չի ստորադասի հազարավոր կիլոմետրերով ընկող ապրող քաղաքացու մարդու մարդասիրության նկատմամբ, որովհետև ինքը մարդասիրությունը տեղ հասնելու համար ինքը իր քաղաքացու կամ անվտանգությունը, ինքը նախ սկզբից իր քաղաքացու անվտանգությունը պետք է ապահովի, հետո կողքի, հետո իր մոտիկ մերձավորի եւ այլն, եւ մեզնից յուրաքանչյուրն ա տենց, հասկանում եք, մեզնից յուրաքանչյուրն ա տենց, մեզնից յուրաքանչյուրը որպես անհատ, ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ, որտեվ դա հակաբնական է, իր երեխայի անվտանգությունը չի արհամարի իրանից հազարավոր կիլոմետրեր հեռու ապրող երեխայի անվտանգության համար։ Եվ մեր մեծագույն խնդիրը, ես վերջերս ներողություն ժամանակը գնում եմ, բայց ես վերջերս մի գրառում արեցի, որ սա շատ կարևոր բան է, ժամանակակից աշխարհը մեզ համար անծանոթ տեղ է, մենք չենք ճանաչում ժամանակակից աշխարհը, մենք հազարավոր տարիներ ապրել ենք երկրագնդի վրա, բայց աշխարհը մեզ համար անծանոթ տեղ է, մենք աշխարհի հարաբերությունների ծանոթ չենք, մենք միջազգային մեխանիզմների, դիվանագիտական մեխանիզմների աշխարակարգի աշխատանքին ծնվել, դա մեզ համար անծանոթ մեխանիզմ է, որովհետև մենք պետություն չենք եղել, մենք այդ խաղի, այդ մեխանիզմի, այդ աշխատանքի մեջ չենք եղել, այլ խաղերի առարկա ենք եղել միշտ, որովհետև մեզ թվացել է, որ ինչ որտեղ կան բարի ուժեր և ինչ որտեղ կան չար ուժեր, այն որ մենք բարիների հետ ընկերություն անենք, մենք բոլորով իրար հետ կհաղթենք, ոչ մեկ ոչ բարի է, ոչ չար է, ամեն մեկը ունի իր քաղաքացիների նկատմամբ հումանիստ և մարդասեր լինելու խնդիր, և դա առաջին խնդիրն է, սա մեր առաջին արձանագրումն է, որ պետք է անենք։ Շնորհակալ եմ։